Բոլորդ գիտեք, որ մենք ի սկզբանե դեմ ենք եղել, որ նման ռեֆորմ անցկացվի մի իշխանության կողմից, որը ժողովրդի մոտ վստահություն չունի, թաղված է կոռուպցիայի մեջ. Բայց հիմա այս պահին ես ուղղակի ցանկանում եմ վերլուծել կառավարության տրամաբանությունը, այս օրինագիծը ներկայացնելիս, և այդ առումով մի քանի հարցեր են առաջանում. Նախ, կարող եք մի թեթև տեղեկանք տրամադրեք, թե այս կուտակային հիմնադրամները քանիսն են, ինչ ծավալների կապիտալ են կառավարում, ինչքան է այդ կապիտալը։ Սա մեկ, երկրորդը, հիմա հարց է ծագում, արդյոք նման հետաձգումը չի վնասի ներդրողների, այսինքն այդ կուտակային հիմնադրամների ներդրում կատարած այդ բիզնեսմենների, բիզնես պլանների, ի վերջո մարդիկ ըստ էության ինչ-որ հաշվարկներ են արել, պլանավորել են իրենց գործունեությունը, և այս հետաձգումը ինչ արդյունք կտա, և արդյոք իսկապես չի բերի նաև պետության կողմից նրանց նկատմամ պարտավորությունների չկատարմանը։ Գրել եք, որ բացի այդ ենթադրվում է, որ պարտադիր կուտակային համակարգին միացող քաղաքացիների թվականակը կունենա 2015-16 թվականների դինամիկա։ Սա ինչ է նշանակում։ Այսինքն զուտ պետականների հաշվին, պետականները դեռ ավարտված չեն և այդ դինամիկան կշարունակվի։ Ինչ այս ձևակերպման տակ ինչ է թաքնված, խնդրում ենք ավելի պարզ բացեք։ Եվ երրորդը, այս հիմնավորումը մի քիչ անհասկանալի է, գրել եք անհրաժեշտություն կառաջանա ապահովել հարկային համակարգի էլեկտրոնային ծրագրերի համատեղելիությունը կենսաթոշակային համակարգի էլեկտրոնային ծրագրերի հետ։ Գիտեք, էլեկտրոնային համակարգերը կամ ծրագրերը ընդամենը գործիք են, օժանդակ գործիք են, ի վերջո ոչ ոք չի արգելում ձեզ, ինչ-որ պետք է կատարեք նաև թղթարարության ուղղակի, եթե այս պահին հնարավոր չի ծրագրային այդ ապահովումը, տեխնիկական գործիքի բացակայությամբ, մի պայմանում, երբ որ դա կարելի անել այլ միջոցներով, բացատրել մի ամբողջ, չգիտեմ, ռեֆորմի հետաձգումը, սա կներեք մի քիչ հասկանալի չի, ավելի պարզ բացատրեք, թե ինչու հնարավոր չէր, թեկուզ և, եթե դա պատրաստ չի է, ծրագրային աջակցությունը, ապահովումը պատրաստ չի, այդ այնուամենայնիվ իրագործել թղթարարության միջոցով։ Ի վերջո մեծ ուղղացված կառավարական ապարատ կա։ Նախ, տեղեկատվության կարգով ունենք ակտիվները կառավարող երկու հիմնադրամ, որոնք կարելի ասել, որ աշխարհում նմանատիպ գործունեություն իրականացնող լավագույններից են, մեկը ֆրանսիական, մյուսը ավստրիական, ավստրո-գերմանական, և այս առումով բնական է, որ դուք ճիշտ եք նշում, կան նաև բիզնես պլաններ, պայմանավորվածություններ, որը բնականաբար օրենսդրությունից է բխում, և օրենսդրություն այն ինչ որ սահմանված է եղել, նաև այդ կազմակերպությունները որպես հստակ բիզնես կառույցներ, կազմակերպություններ, որոնք ակտիվների կառավարման են զբաղված ամբողջ աշխարհում և նրանց կառավարման ներքո գտնվող միջոցները տրիլիոնների են հասնում, բնականաբար նաև Հայաստանի Հանրապետությունում իրենց գործունեությունը ծավալել են նույն սկզբունքներով, նույն մեխանիզմերով, ինչ ամբողջ աշխարհում։ Եվ այս առումով ես վստահ եմ, որ կոմունիկացիաները և կոնսուլտացիաները այս փոփոխությունների հետ կապված, կոնկրետ դեպքում Կենտրոնական բանկի և Ֆինանսների նախարարության մեր գործընկերների կողմից իրականացվում են, քանի որ այս հարցում կոնկրետ մեր նախարարությունը այդպիսի լիազորություններ չունի։ Հիմա ինչքան կապիտալ է կառավարվում, ես նշեցի տեղեկատվության կարգով, որ 2016 թվականի մարտ ամսվա դրությամբ 36 միլիարդ դրամից ավելի գումարներ կան ֆոնդերի կառավարման ներքո, որոնք ներկայումս կառավարվում են օրենքով սահմանված, ինչ վերաբերում է մասնակիցների դինամիկային, որ նշեցիք, որոշակիորեն անհասկանալի էր, որ ինչ մասնակիցների ավելացման կամ դինամիկայի մասին է խոսքը գնում։ Ուրեմն դուք գիտեք, որ 2014 թվականի հուլիս ամսից օրենքը փոփոխվելուց հետո, երբ
ուժի մեջ դրված այն համակարգը, ինչ որ ներկայումս գործում է, այսինքն հանրային ծառայողների համար պարտադիր, ոչ պետական հատվածի համար կամավոր սկզբունքով, երբ պարտադիր համակարգի մասնակից դարձան պետական համակարգի շուրջ 60,000 աշխատակիցներ եւ նաեւ ոչ պետական հատվածից համապատասխան թվականակով մասնակիցներ, ովքեր որ դիմումներ չներկայացրեցին համակարգից դուրս գալու համար, այս ժամանակահատվածում արդեն կարելի ասել շուրջ 2 տարի այդ դինամիկան ավելացման մասնակիցների գրեթե նույն ծավալով պահպանվում է, խոսքը վերաբերում է աշխատաշուկա նոր մուտք գործող անձանց, որոնց համար ևս համակարգը պարտադիր է, եւ խոսքը վերաբերում է այն անձանց, ովքեր ունեին հնարավորություն եւ այսօր էլ ունեն հնարավորություն դիմում տալու եւ դառնալու համակարգի մասնակից։ Ավելի նշեմ, որ օրենսդրական փոփոխությունների արդյունքում սահմանվեց, որ 64 թվականի հունվարի 1-ից մինչեւ 74 թվականի հունվարի 1-ը ծնված անձանց համար ևս պետությունը ստանձնեց համաֆինանսավորման սկզբունքը, որը ըստ էության լրացիչ խթան էր համակարգի մասնակիցների համար, եւ այս ժամանակահատվածում շուրջ 3000 անձ կամ մի փոքր ավելի, մի փոքր պակաս ըստ ամիսների, գրեթե յուրաքանչյուր ամիս այդքան անձ դարձել է համակարգի մասնակից, պարտադիր համակարգի մասնակից, եւ այսօր 16 թվականի մարտ ամսվա դրությամբ մենք ունենք հետեւյալ պատկերը, ես մեկ անգամ եւս նշեմ մասնակիցների թիվը։ Ընդամենը մասնակիցները գուտակային բաղադրիչի 143,580, որից 64,788-ը պետական հատվածի աշխատողներն են, 78,792-ը ոչ պետական հատվածի աշխատողներն են։ Այսինքն մեր դիտարկումը ամրագրած տեղական հիմնավորման մեջ դրան էր վերաբերում, որ մեր գնահատմամբ այս դինամիկան ավելացումների, իսկ ես նշեցի ամսական շուրջ 3000 անձ լրացիչ մուտք է լինում համակարգ, կպահպանվի։ Ինչ վերաբերում է էլեկտրոնային համակարգի նորից համատեղելությանը կամ խնդիրներին, արդյոք հնարավոր չի այլ միջոցներով, ես պիտի նշեմ ձեզ, որ 2013 թվականի հունվարի 1-ից, երբ ներդրվեց եկամտային հարկի համակարգը, եկամտահարկի եւ պարտադիր սոցիալական ապահովագրության վճարի փոխարեն, նաեւ տեղի ունեցավ, կարելի ասել, մի շատ կարևոր արմատական փոփոխություն, լուծում արկային համակարգում, որ ներդրվեց բացառապես էլեկտրոնային հաշվետվությունների համակարգը։ Սա իսկապես կարևորագույն շրջակետ կարելի է համարել այն առումով, որ էլեկտրոնային համակարգը ոչ միայն դա փաստաթղթաշրջանառություն պակասեցնելու խնդիր է լուծում, այլ նաև կանխարգելում է հնարավոր թե միտումնավոր թե պատահական սխալները։ Ի վերջո համակարգը, որը գործում է, հնարավորություն է տալիս, որպեսզի գործատուն կամ հաշվետվություն ներկայացնող անձ, ձեռնարկատերը, վճարում կատարողը չսխալվի, այսինքն մուտք անելով անպատասխան տվյալները համակարգը ինքնաշատ է գեներացնում այն անհրաժեշտ տեղեկատվությունը, ինչը որ պիտի արտացոլվի հաշվետվության մեջ, եւ այս հաշվետվությունները էլեկտրոնային եղանակով, արցանց եղանակով փոխանցում են կենտրոնացած տեղեկատվական համակարգ, որի ներքո տեղի է ունենում եւ միջոցների կառավարումը, եւ ընդհանրապես օրենսդրության հետ կապված վերլուծություններն ու քաղաքականության մշակումը, եւ այս հարցում հետադարձ քայլ կատարել ներդնելով թղթային ինչ-որ համակարգ, ես կարծում եմ իսկապես անթույլատրելի է։ Եվ նաև հաշվի առնելով, որ այս համակարգը ամբողջական, ինչի մասին որ ես քիչ առաջ նկարագրեցի, ինքը ամբողջականության մեջ ապահովում է օրենսդրության լիարժեք կիրառումը, ավելին, նոր արկային օրենսդրությունը ենթադրում է ամբողջությամբ համապատասխանեցնել այդ գործող տեղեկատվական համակարգը, գործող օրենսդրությանը։ Սա ոչ թե պարզ ինչ-որ համակարգ է, որը պետք է ուղղակի թեկուզ մի քանի ամիս ուշացումներով կամ որոշ ժամանակ հետո հնարավոր է համապատասխանեցնել եւ կարելի է նաեւ գնալ այդ ճանապարհով, այսա ուղիղ նշանակում է լիարժեք ու ամբողջությամբ կիրառել տվյալ դեպքում հարկային օրենսդրությունը։ Այսինքն, եթե դու չունես համապատասխան տեղեկատվական համակարգը, դա նշանակում է, որ նաեւ մեծ է հավանականությունը, որ այն օրենսդրությունը, ինչ որ կա կամ կընդունվի ազգային ժողովի կողմից, հնարավոր չի լինի ամբողջությամբ կիրառել եւ դրանից բխող բոլոր բացասական հետևանքներով ու խնդիրներով։ Այս առումով ես խնդրում եմ, որ դուք դա ընդունեք, որ ոչ թե պարզ ինչ-որ տեխնիկական լուծումներ ու փոփոխություններ պիտի ապահովել ընդամենը, եւ դա կարելի անել նաեւ որոշակի ժամկետի հետաձգումով կամ այլ ձևաչափով, այլ դա ուղիղ պիտի համարել, որ դա անհրաժեշտ պայման է դրա
այդ համակարգի այդ ձևաչափով գործարկում է, ձեր կողմից ընդունված օրենքը լիարժեք եւ ամբողջությամբ կիրառելու համար։ Շնորհակալություն։ Պարոն Զուրաբյան, համեցեք։ Լևոն Զուրաբյանի խոսափողը միացրեք, խնդրում եմ։ Միացրեք, պարոն Զուրաբյան։ Նախ դուք չպատասխանեցիք այն հարցին, ավելի ճիշտ ասացիք, որ միգուցե համաձայնեցվել է ներդրողների հետ, բայց դուք չունեք ինֆորմացիան, ճիշտ կներ, որ մենք այդ հարցի պատասխանը ստանանք, այնուամենայնիվ։ Երկրորդը, ձեր ասացից հետևում է, որ դինամիկան ոչ թե պահպանվելու, այլ անկում է լինելու, որտեղ հասկանալի է, որ այս ընթացքում մի մեծ խումբ մտել է մարդկանց, նոր խմբեր չեն ենթադրվում, ուղղակի այս մտած խմբի թարմացում է գնալու, որը շատ ավելի փոքր տեմպերով է լինելու։ Եվ վերջինը, ի՞նչ էր խանգարում, որ հիմա ասենք կուտակայինը մտնում էր 17 թվին, այսինքն համատեղելի կլներ այսօր գործող հարկային ծրագրավորման աջակցության հետ, հետո միջև մշակվեր նոր հարկային կոդեքսը, դա հետ զուգահեռ կարելի էր մշակել նոր բանը, որը համատեղելի է կուտակայինի հետ, և այդ ամեն ինչը իրականացել միաժամանակ։ Շնորհակալություն։ Առաջի հարցի հետ կապված ես նշեցի, որ համապատասխան լիազոր մարմիններից ես ինքս նաև տեղեկատվությունը խնդրեմ, որպեսզի փոխանցենք ձեզ, բայց վստահ եմ, որ այդ առումով անմիջական աշխատանք ու կոմունիկացիաները բնականաբար տեղի են ունենում։ Ինչ վերաբերում է դինամիկայի վերաբերյալ ձեր գնահատականին, ես նշեցի, որ ամսակ այն միանվագ 2014 թվականի հուլիսի 1-ից հետո յուրաքանչյուր ամիս միջինը շուրջ 3000 անձ նոր մասնակից է գրանցվում համակարգում։ Սա վերաբերում է աշխատաշուկա նոր մուտք գործող անձանց։ Եվ այստեղ նաև մենք օրենքով սահմանել ենք, որ 96 թվականի հունվարի 1-ից հետո ծնվածների մասով, նույնիսկ մինչև այս ժամանակահատվածը, քանի դեռ ամբողջությամբ ոչ պետականատվացի համար պարտադիր չի, այդ կատարված վճարումները նվազեցվում է կատարվող եկամտային հարկից, այսինքն դա նշանակում է ըստ էության երիտասարդ անձանց համար, ովքեր նոր են մուտք գործում աշխատաշուկա, պետությունը ամբողջությամբ է բեռը վերցրել իր վրա այդ առումով, և նրանք այսօրվանից կուտակելով իրենց վաղվա կենսաթոշակի համար այս պահին և այս փուլում դեռևս մասնակցություն չեն ունենում, բայց բացի դրանից կան նաև ավելի բարձր տարիքի աշխատաշուկա նոր մուտք գործող անձինք, կան նաև անձինք, ովքեր աշխատանքի են անցնում պետական հատվածում հանրային ծառայության ոլորտում, որը ևս նշանակում է մասնակցություն համակարգին, և մեր գնահատական ուղղակի, որ այս գրեթե 2 տարվա ընթացքում ամսական թվականակը գրեթե նույնությամբ պահպանվել է, սա է ընդամենը, որ մենք ենթադրում ենք, որ այս թվականակը ամսական շուրջ 3000 անձի մասով կունենանք համակարգի մասնակցություն։ Եվ համատեղելիության հետ կապված և ժամանակի ընտրության հետ կապված նորից տեղեկատվական համակարգերի, հարկային օրենսգիրքը արդեն ներկայացված է ազգային ժողովի քննարկմանը։ Ես վստահ եմ, որ դուք բավականին երկար քննարկումներ կունենաք հարկային օրենսգրքի հետ կապված, որը ենթադրում է ամբողջական հարկային օրենսդրության հետ կապված նոր մոտեցումներ, փոփոխություններ, և ազգային ժողովը հաստատելուց հետո հարկային օրենսգրքի, բնականաբար անհրաժեշտ ժամանակ է պետք, որը թույլ պիտի տա իրականացնել դրա տեղեկատվական ներդրման աշխատանքները ժամանակին, երբ 2013 թվականի հունվարից մենք պիտի անցնեինք այս համակարգին, նոր համակարգին, եկամտային հարկի, մեկ տարուց ավելի ժամանակ պահանջվեց, որպիսի ընդունված օրենքը և օրենսդրությունը, ներողություն, շուրջ 2 տարի երևի, 11 թվականի հունվարից այդ օրենքն ու օրենսդրությունը ընդունվեց, և անհրաժեշտ էր շուրջ 1.5 տարի, որպիսի ընդունված օրենքն ու օրենսդրությունը, վերածելով տեխնիկական առաջադրանքների և այլնի, ծրագրավորման ենթարկվի, և այս առումով նույն խնդիրն է, քանի որ ես մեկ անգամ ևս ուզում եմ ընդգծել, փոփոխությանը ենթարկվում ամբողջությամբ հարկային օրենսդրությունը, սա նշանակում է փոխառնչություններ նաև պարտադիր սոցիալական ապահովության վճարների հետ, սա նշանակում է նաև փոխառնչություններ դեպոզիտարիայի հետ կապած տեղեկատվական համակարգում, որը առանձին համակարգ է, բայց որը ամբողջությամբ էլեկտրոնային համատեղելի է հարկային ոլորտի համակարգի հետ, և սա նշանակում է անհրաժեշտ ժամանակ։